Հուլիսի 14-ից 21-ը Երևանի Հովանես Շարամբեյանի անվան ժողովրդական ստեղծագործության կենտրոնում կներկայացվի մեր համակարգացի տարազագետ բանաստեղծուհի մանկագիր Մարտուհի Սարգսյանի «Իմ ծովի ծով խորագիրը» կրող հայկական տարազների խամաճիկ տիկնիկների ցուցահանդեսը։ Հայազգային տարազների ժողովրդական վարպետ Մարտուհի Սարգսյանի տիկնիկները ներկայանում են ոչ միայն ազգային հագուստներով, մեր ժողովրդի տարազներին հատուկ գունային գամայով ու զարդանախշերով։ Հեղինակը մեծ ուշադրություն է դարձրել նաև աշխատանքի հայկական գործիքներին, զենքու զրահին, նաև այս ամենի միջոցով է հայը դարեր շարունակ մաքարել ու մնացել հայ։ Այս շքերթի մեջ կա ընտանիք երեխաների, փոքրիկների հետ, ովքեր վերադառնում են երկիրը նորից, իրենց կարոտի երկիրը։ Կան ամուսիններ, որոնք ծնվել են Վասպուրականում, տեղափոխվել են Լենինգրադ, հետո եկել են Կրասնադար, ու նրանց լուսանկարները 1887 թվականից լուսանկարված մինչև անգամ նկարիչի անունն է գրված իմ մոտ կա, նրանք ընտանիք են ներկայացնում, ինչը ավելի է գեղեցկացնում շքերթը, ինչի համար ես ավելի շատ ուրախ եմ։ Մարտուհի Սարգսյանը ներկայացրել է պատմական Հայաստանի տարբեր շրջանների տարազներ՝ Մեծ Հայք, Կարին, Պարսկահայք և այլն։ Հովանես Շարամբեյանի անվան ժողովրդական ստեղծագործության կենտրոնում ցուցադրվում են գերազանցապես այն տիկնիկները, որոնք ներկայացնում են հայ ժողովրդի մշակույթի կարևորագույն տարրերից մեկը՝ ազգային հագուստը։ Նաև հագուստի միջոցով է ժողովուրդը ճանաչում ինքն իրեն, ժողովուրդները միմյանց։ Հնձվորներ կան, հովիվներ կան, նորահարց կա, եկեղեցու կողքը ինչ որ պաշտպանն է ու մեր երկրի, մեր հավատքի։ Ազգագրագետները նշում են, որ ազգային արժեքները լիարժեքորեն հասկանալու և ճանաչելու գործում մեծ է տարազների ու զարդերի դերն ու նշանակությունը։ Մարտուհի Սարգսյանը փորձել է ցույց տալ ոչ միայն առանձին պատմական շրջանների տարազները, այլև ներկայացրել է մասնավոր, ինչպես նաև տարիքային խմբեր, ոչ միայն տոնական տարազներ, այլև առօրյա աշխատանքային հագուստներ։ Ցավոք սրտի 21 տարի սկզբին արդեն կապված մշակութային զարգացումների վրա դուրս մղեցի մեր կենսաբից, և այսօր դժվարությամբ կարելի է ունենք դրա առանձին փոքր տարրերը գտնել մեր ազգի հագուստի համալիրում, հաստորեն այս Մարտուհի Սարգսյանի տիկնիկները երևում են գործողության մեջ, նրա տիկնիկների ցուցադրությունը մայրաքաղաքում հնարավոր դարձավ նաև Մշո Զարմ գիտակրթական հասարակական կազմակերպության աջակցությամբ։ Ես փորձում եմ հասկանալ իմ մարմնում, որ ամեն մի տիկնիկի հետ աշխատելուց ինչ ապուններ է ունեցել, և երևակայել է իր կյանքը դրանով է լեցում։ Մշո Զարմ գիտակրթական հասարակական կազմակերպության նախագահ Էդվարդ Խլղաթյանը ցուցահանդեսի բացման արդիվ հուշանվերներ հանձնեց և տարազների վարպետ Մարտուհի Սարգսյանին, և Երևանի Հովանես Շարամբեյանի անվան ժողովրդական ստեղծագործությունների կենտրոնին։ Միք հեռուստաընկերություն, Լուրեր։